Կանչի վայր է գնում դուք։ Հա, կանչի գնալուց մեքենան քաշեց վրաս, ճաստրի հակած դուր։ Հա, այսինքն ազանգով քուրի հետ։ Հա, ազանգով կանչի հետ, այդ բրիգադը։ Բայց ինչի համար է հիմա ձեր վարորդական իրավունքի վկայականը ցեղ պարտվել ձեզ մոտ չի։ Քննի չուզած ասա տվեց։ Ինչ ասեց որ վերս։ Ասա ստեղ պասպորտ վարորդական իրավունք, դու ես էլ անի տվեցի։ Ո՞տ ու ասա պրավես դու ասա չէ։ Ինչի համար չէ։ Բա որ մի ամիս հետո ես կանչում։ Բայց ասեցիք հիմա ես ես մեքենան տեղափոխելու եմ առանց վարորդական իրավունքի։ Ոչ, բան չի ասես, կան, երբ որ կան չէ մոտս են վախը տրավում։ Դոկումենտը վերցրեց ու գնաց։ Իսկ մտածեց հետո տեղեկացեցիք ձեր մյուս գործընկերներին, որ գնան են կանչի։ Հա։